Ժողովուրդ ջան, պրոբկեքից խուսափելու համար մոպեդով եկել եմ տներ նկարեմ, շատ լավ տեղ, Պռոշյան սովխոզ, վերանորոգված, պատրաստ առանձնատուն թաունհաուսներ ա, ասեմ, որ բնակեցված թաղամաս ա, Դավիթաշենից 7 կիլոմետր, 7 րոպե ասֆալտի ճանապարհով գալիս եք դեպի Աշտարակ, աջ կողմի վրա Պռոշյան սովխոզ։ Ուրեմն 170 քառակուսի, 230 մետր հողով, հա, 215 հազար դոլար, 140 քառակուսի, 250 մետր հողով, 177 հազար դոլար։ Չորս ննջասենյակով վերանորոգված, պատրաստ առանձնատներ։ Հիմա նկարեմ, նայեք։ Խնդրեմ, ժողովուրդ ջան, 140 քառակուսի երկու հարկից 177 հազար դոլարով, հյուրասենյակ, ստուդիո խոհանոցի հետ վիտրաժներով դեպի բակ դուրս եկող, նախասրահ, աստիճանավանդակ երկրորդ հարկ բարձրացող, առաջի հարկում առաջին ննջասենյակը, խնդրեմ, շատ լուսավոր տուն ա, սա սանհանգույցն ա լոգասենյակի հետ միասին, 177 հազար դոլար, Դավթաշենից 7 րոպե հեռավորության վրա։ Խնդրեմ, այսպես գեղեցիկ աստիճանավանդակով բարձրանում ենք երկրորդ հարկ, որտեղ երեք ննջասենյակներ կա, որոնցից մեկը մաստեր ա, գնամ նկարեմ։ Ուշադրություն, սա երկրորդ հարկի առաջին մաստեր ննջասենյակն է, վիտրաժային ապակիներով, խնդրեմ, մեծ լուսավոր ննջասենյակ, իր անհատական սանհանգույց լոգասենյակով։ Երկրորդ հարկը ունի փոքրիկ նախամուտք, ռադիատոր գազով և այստեղ ընդհանուր օգտագործման սանհանգույց լոգասենյակ։ Երկրորդ հարկի երկրորդ ննջասենյակը բաց պատշգամբով և երրորդ ննջասենյակը նորից բաց պատշգամբով և պահարանի զոնայով։ 177 հազար դոլար, 140 քառակուսի վերանորոգված առանձնատուն։